Բարև ձեզ, բարեկամներ։ Բաց TV-ին եթերում է եւ Բաց TV-ին ձեզ հետ միասին սկսել է նոր 2024 թվականը։ Դե ինչպես ասում են, նոր տարին արագություն է հավաքում եւ մենք էլ փորձում ենք նոր հյուրերով եւ վերին բարեկամներով կրկին լավ տրամադրություն պարգևել մեր բոլոր ընկերներին։ Այսօր Հերավար տարբերակով նորից Մոսկվայից միացել ենք Երևանյան տաղավարի հետ, որտեղ հյուրընկալել ենք անչափ հմայիչ միանձնավորության կանոնահարուհի, համաշխարհային մրցույթի առաջին մրցանակակիր, խոշորեց մրցույթի հաղթող, միջազգային բազմաթիվ մրցույթների, ինչպես ասում են, գավաթներ նվաճած անձնավորության, Մարիաննա Գևորգյանին։ Բարև ձեզ, Մարիաննա։ Չեմ ողջունեց, պարոն Ռուսյան։ Ես շատ ուրախ եմ կրկին մեր հանդիպման համար, դե գիտեմ, գիտեք, նաև պիտի ասեմ, որ Հնդկաստանում երաշտական դեսպան եք եւ այդ երկրի հետ բավականին ջերմ հարաբերություններ ունեք, եթե չեմ սխալվում, 2023-ին երկու անգամ մենահամերգներով հանդես եք եկել այդ երկրում, ուրիշ էլ ինչ կարելի ասել։ Իրավացի եք, որովհետև ես գտնում եմ, որ երաժշտությունը իսկապես սահմաններ չի ճանաչում եւ երաժշտ կատարողը պետք է կարողանա իր գործիքը եւ իր ազգային երաժշտությունը հասանելի դարձնել ամբողջ աշխարհին, որովհետև գիտեք, մենք ունենք շատ լավ մշակույթ եւ ես մեծ սիրով յուրաքանչյուր անգամ, երբ հնարավորություն է լինում, բարձր հարթակներից ներկայացնում եմ մեր ազգային երաժշտությունը, ազգային նվագարան կանոնը բարձրակարգ մակրամակուր կատարումներով, որովհետև հայ մնալու եւ հայ լինելու ամենակարևոր գրավականը երևի հենց դրանում է կայանում։ Իրավացի եք, մի քանի անգամ եղել եմ այդ երկրում, հանդիսանում եմ Հնդկաստանի երաժշտության դեսպան, նաեւ Ֆրանսիայում, Գերմանիայում կայացած միջազգային մրցույթների ժամանակ ներկայացնելով Հայաստանը 200 մասնակիցների մեջ կարողացել եմ գրավել առաջին հորիզոնականները, կրկնակի հաղթանակ եւ ինչու ոչ ամենամասշտաբային մրցույթի ժամանակ, համաշխարհային World Folk Vision մրցույթի ժամանակ ներկայացնելով մեր ազգային նվագարանը, մեր ազգային երաժշտությունը կարողացել եմ 115 երկրի մեջ 3950 մասնակցին հաղթելով նվաճել գլխավոր մրցանակը, ինչը որ շատ-շատ կարևոր երևույթ էր, ինչը որ գրանցվել է նաև ցուցազնագրքում, ինչի հետևանքով արդեն կրկնակի ռեկորդակիր եմ հանդիսանում, իսկ Հնդկաստանում տեղի ունեցած մենահամերգները եղել են, այո, 2023 թվականին, երկու անգամ եմ եղել այնտեղ Հնդկաստանի կառավարության հրավերով, շատ հետաքրքիր մեծամասշտաբ միջոցառումներ էին կազմակերպվել։ Առաջին անգամ, երբ ներկայացա Տրիվանդրում քաղաքում Հնդկաստանի, շատ հետաքրքիր էր, որովհետև կանանց տոներին նվիրված միջոցառումներ էին եւ յուրաքանչյուր օրը ներկայացվում էր մի երկրի պատմություն եւ մշակույթ։ Ուրախ էի, որ Հնդկաստանի կառավարությունը հատուկ հյուր ընտրել էր Հայաստանից ինձ, եւ ես կանոն նվագարանով կարողացա Տրիվանդրումում բացօթի ամենահամերգ ունենալ։ Իդեպ ասեմ, որ շատ հետաքրքիր էր աշխատելը հնդիկ երաժիշտների հետ, որովհետև համերգը կայանում էր Հնդկաստանում հնդիկ երաժիշտների նվագակցությամբ, բեմում իմ հետ էին գտնվում ստեղնաշարային գործիքներով նվագող Ռոհիտ Կրիշնան, իմ հետ էր Ջիշնու Վարման, ով նվագում էր հարվածային գործիքներ, կահոն, մոտ 7 գործիքների էր տիրապետում, նաև ինձ նվագակցում էր Հնդկաստանում լավագույն տաբլահար Մահեշ Շմանին, գիտեք, հիանալի թիմ էր այնտեղ հավաքված եւ իրենք յուրաքանչյուրը փորձում էին այնպես ներկայացնել եւ այնպես նվագել հայկական երաժշտությունը, որ ես շատ ուրախ էի, որ հենց իրենք են ինձ նվագակցում այդ համերգի շրջանակում։ Նաեւ երբ գտնվում էի կանանց տոների նվիրված այդ միջոցառմանը, մտածեցի, որ շատ հետաքրքիր կլինի, որ մի ստեղծագործություն հնչին նաեւ հնդկերեն, եւ մեզ միացավ հնդիկ երգչուհի, ով հիանալի կատարեց իրենց ստեղծագործությունը։ Եվ երբ արդեն մենահամերգը ավարտեց եւ ես եկա Հայաստան, չանցած շփատներ կառավարությունը այնքան էր հավանել համերգը, որ իրենք ցանկություն ունեցան համերգը կրկնել, բայց արդեն Կոչի քաղաքում, եւ երկրորդ անգամ եւս մեկնեցի Հնդկաստանի Կոչի քաղաք այնտեղ ունենալու մենահամերգ։ Իդեպ ասեմ,
Այնքան ոգևորվածությունը շատ էր ու մեծ, որովհետև կառավարությունը ներկա էր լինում համերգներին, հենց օդանավականից հայրենք դիմավորում էին եւ իրենց այդ հյուրասիրությամբ, իրենց ջերմընկալությամբ ամբողջ ընթացքում իրենք փորձում էին գոհացնել եւ շատ ուրախ եմ, որ երկու անգամ էլ փառահեղ համերգներ ենք ունեցել։ Ես կարող եմ ասել, որ այն նիշը, որով ուզում էի այնտեղ ներկայանել, դա ստացվեց, որովհետև շատ բարդ է, հա, Հնդկաստանում։ Իրենք գիտեք ինչ մեծ մշակույթ ունեն եւ հզոր ներկայանալ եւ ներկայացնել բացառապես ազգային երաժշտություն, որովհետև դա իմ համար գերխնդիր է բարձր հարթակներից եւ ակադեմիական բեմից, քանի որ միշտ ներկայացնում եմ ակադեմիական բեմից ներկայացնել մաքուր երաժշտություն։ Երևի դա է հենց այն սնող եւ կրթող, հա, այսպես օրակ, որ հենց այդ բեմի հարթակներից պետք է հնչի մերը, որպեսզի հասանելի լինի աշխարհին եւ կրթի նաեւ սերունդներին։ Ուրախ եմ, որ կառավարության ուշադրության կենտրոնում էի եւ իրենք հատուկ մրցանակներով երկու անգամ էլ եւ երախտագիտության նամակներով այդպես ճանապարհել են ինձ դեպի Հայաստան, որովհետեւ յուրաքանչյուր անգամ, երբ գտնում ես օտար հողում, շատ կարեւոր է, որ դու քեզ զգաս շատ լավ քո կատարած աշխատանքի արդյունքից ելնելով։ Ուրախ եմ, որ կարողացել եմ դա անել եւ իմոց ստացում եմ մինչ օրս։ Մարիաննա, ես պիտի ասեմ, որ քեզ հաջողվել է հայ-հնդկական հարաբերությունները էլ ավելի ջերմացնել։ Այսօր արդեն Հնդկաստանը մեզ հաճույքով մատակարարում է նաև ռազմամթերքներ, ռազմաժենքի տարբեր տեսակներ, եւ իհարկե այդ ամենում բացառապես է, որ նաև քո ներդրած աջակցությունն է, որը հնդիկ իշխանավորները ըստ արժանավորին գնահատել են։ Բայց ամենակարևորը քեզ հետ, մենք, քանի որ նոր տարին նոր սկսվել է, մենք չհասցրեցինք միմյանց անգամ ջերմորեն շնորհավորել եւ մեր ուղդիրներին նույնպես նոր տարվա կապակցությամբ։ Ես քեզ շնորհավորում եմ, մաղթում ամենայն բարին եւ հույս ունեմ, որ դու էլ քո կողմից քեզ բնորոշ ջերմությամբ կշնորհավորես բաց TV-ի բոլոր ուղդիրներին։ Դարի արդեն ավանդույթ է դարձել, որ ամանորը մենք գրեթե միշտ միասին ենք դիմավորում, ինչի համար որ շատ-շատ ուրախ եմ, որովհետև այն դրական էմոցիաները, այն ջերմությունը, որ ստանում ես այս եթերից եւ իհարկե ձեր ծպելուց հետո, դա ամբողջ տարվա ընթացքում արդեն ուղեկցում է, եւ ես շատ ուրախ եմ, որ 24 թվականը եւս ավանդույթ առանց խախտելու այսպես է ընթանում, եւ ուզում եմ շնորհավորեմ բոլորիս եւ ամբողջ հայությանը, որովհետև ուզում որ այս նոր տարին իսկապես նոր լինի, ամեն ինչ ուզում որ նոր լինի, մենք իսկապես ապրենք շատ ուրախ երջանիկ պահեր, լինենք շատ առողջ եւ բոլերիս ընտանիքներում ուղղակի տիրի սերը, ջերմությունը եւ այն հարգանքը, ամեն ինչ ուզում ուղղակի այլ կերպ լինի այս տարի, որովհետեւ մենք իսկապես արժանի ենք այդ լավին։ Այնքան է այդ բացասականը եղել, չեմ ուզում նման բաներից խոսել, ուղղակի ուզում որ նոր տարվա հեքիաթը ուղեկից լինի եւ իսկապես ամբողջ տարին մենք ապրենք հեքիաթային կյանքով։ Դա իմ ցանկությունն է բոլորիս։ Մարիաննա, դե արի նոր տարվա կապակցությամբ մի հրաշալի երաժշտական համար քո կատարման նվիրենք մեր բոլոր ուղդիրներին։ Չես առաքում։ Սիրով։ Լսում ենք եւ դիտում։
Մարիաննա, իրոք հրաշալի կատարում է եւ պիտի ասեմ, որ Կիլիկյան յուրովի է հնչում Քոքանոմի կատարմամբ եւ դու էլ այդ հմտությամբ, այդ վարպետությամբ կարողանում ես միշտ մեր ազգայինը ներկայացնել ոչ միայն Հայաստանում, այլ Հայաստանի սահմաններից դուրս. Պատահական չէ, որ հնդիկ ժողովուրդը, որ հազարավորների պատմություն ունի, կարողացել է գնահատել քո կատարումները, դրանք զուտ ազգային են, զուտ մեր ազգի պատմությունը ասես առաջ են բերում. Ես կարծում եմ, որ քո մենամերքից հետո հնդկական մամուլը շատ դուրս արձագանքել է դրան։ Այո, որովհետև բազմաթիվ հարցազրույցներ եմ ունեցել հենց Հնդկաստանում եւ մի հարցազրույց կար, որ շատ յուրահատուկ էր, ասեմ ինչու, նախ հարցազրույցները տեղի էին ունենում հենց օվկիանոսի հափին, ինչը որ հետաքրքիր էր, նաեւ հատուկ հարցազրույց ունեցա իրենց ամենահին անգլալեզու հինդու թերթի համար, որը ինչով է առանձնանում, որ իրենք երբևէ չեն անդրադառնում այլ երկրի արտիստներին, իսկ ես շատ ուրախ եմ, որ իրենք այս անգամ անդրադարձել էին ինձ։ Lazy Indie Magazine-ը հատուկ է, այսպես ամբողջ ամսագիրը նվիրեց ինձ, նաև ամիսներ առաջ, երբ որոշել էին, որ պետք է այլ մարդ լինի ամսագրի շապիկին, համերգից անմիջապես հետո իրենք փոխեցին իրենց որոշումը եւ Lazy Indie ամսագրի ամբողջ շապիկը հատկացվեց ինձ եւ արդեն ներառությունը, հա, մոտ 20 էջից ավել ամբողջը բնութագրվեց Հայաստանի եւ իմ մասին պատմող այսպես պատմություններով եւ ինչն է ուզում ասեի, գրեթե բոլոր հարցազրույցները այնտեղ տեղի ունեցավ եւ ռադիոկայաններում եւ արդեն հեռուստահաղորդումների տեսքով ընդանում էին իհարկե անգլալեզու, բայց մի հարցազրույց կար, որ ես անպայման ուզում էի, որ հայերեն տեղի ունենար, որովհետեւ կային բաներ, որ չի կարող անգլերեն այդքան լավ ներկայացնել, եւ իհարկե իրենք իմ խնդրանքին ընդառաջ եկան եւ այդ հարցազրույցը տեղի ունեցավ հայերեն, որովհետեւ ես ուզում էի անպայման խոսել եւ մեր պատերազմների մասին եւ այն ամբողջ պատմության մասին, ինչի միջով որ հայը անցել է, որովհետեւ առանց դրա չի կարող, եւ ավելի ճիշտ էր, որ հայերեն լիներ, որովհետեւ ուզում էի, որ բոլորը լսեն մեր մաքուր հայերենը, որովհետև անգամ խոսելը արդեն իսկ մշակույթ է, ինչպես մշակույթ է ամեն ինչը, հա, ինչպես որ յուրաքանչյուր անգամ նշում եմ, եւ ինձներ ամենահետաքրքիրը, որ ամիսներ անց իրենք արդեն պատվիրակությամբ գտնվում էին Հայաստանում, ես այնպես էի նկարագրել Հայաստանի մասին, որ հետաքրքրությունը այնքան էր մեծացել, որ կառավարության անդամները գտնում էին Հայաստանում, եւ երբ իրենք այստեղ են, ես փորձեցի, որ ինչ-որ մի լավ բան լիներ եւ կարողացա այնպես անել, որ իրենք այցելելով եւ Եռաբլուր եւ մնացած բոլոր մյուս վայրերը կարողացա հատուկ համար ասել, որ իրենք թողարկեն Հայաստանի մասին եւ այսպիսով Հնդկաստանում լույս է տեսնում Էլիզիան ամսագիրը, որը առաջին անգամ է լույս տեսնում եւ իրենք, քանի որ միշտ անդրադարձել են աշխարհի լավագույն երաժիշտներին, Գրեմի մրցանակակիրների, հա, նաև ֆիլմերի տեսքով անդրադարձել Օսկարի մրցանակակիրների, երբ իրենք անդրադարձան ինձ, գալով Հայաստան, իրենք որոշեցին, որ Էլիզիան ամբողջ համարը պետք է ներկայացվի այդ համարում Հայաստանի մասին եւ Հայաստանում ապրող արվեստագետների մասին պատմություններ, ինչը որ իմ համար շատ ուրախալի էր, եւ այսպիսով ինչ ոչ նաեւ երաժիշտներն էլ, հա, կարող են նպաստել իրենց ազգի եւ երկրի համար ինչ որ մի լավ բան անելու, ես ուրախ եմ, որ դա իմ մոտ ստացվեց եւ ամբողջ համարը նվիրվեց Հայաստանին։ Նաև մի բան էի ուզում ասել, խոսելով Եռաբլերից եւ պատրաստներից, գիտեք, բավականին շատ եմ այդպես մենահամերգներով լինում տարբեր վայրերում, իսկ տղաների մոտ չլինել եւ տղաների համար ինչ որ մի բան չանել, ես դա չեմ կարող, որովհետեւ գրեթե այն բոլոր համերգներ ներկային լինում եւ մեր զինվորի տան տղաները եւ ցավոք, հա, արդեն որդեգորուս հայրերը, մայրերը, վիրավորում ստացած տղաները, բայց պատկերացեք, երբ իրենք գալիս են համերգների, դա մեկ այլ բան է, բայց եւ դու ես գնում զորամասեր, ինչը որ ես շատ հաճախ եմ անում, դրանք լրիվ ուրիշ էներգիա են, որովհետեւ խոսելով այս ամանորյա օրովուչը նսել զինվորներին, չեմ կարող, ուզում եմ, որ անպայման իրենց մոտ ամեն ինչ շատ լավ լինի, մեր սահմանները մի շատ ամուր լինեն, անառիկ լինեն, եւ մեր տղաները միշտ սահմանին կանգնած
իրեն գիտակցեն այդ համազգեստ կրելու հա պատասխանատվությունը, որովհետև եւ գնում ես զորամասեր եւ տեսնում ես այն ջերմությունը, այն էներգիան, ինչ որ դու ես տալիս եւ ստանում ես իրենցից, դա շատ կարեւոր է։ Ասեմ ինչու, եւ գտնում ես զորամասերից մեկում, հա, սահմանամերձ այն զորամասում, այսպես ասեմ, առաջակերտները բացելում։ Պարոն Ղուսյան այնքան հետաքրքիր էր, եւ երաժշտության ընթացքում տղաները ուղղակի ակամայից վեր էին կենում եւ իրենք էլ փորձում էին երգել, անգամ եղել են այդպիսի դեպքեր, որ բարձացել են բեմ եւ իրենք են երգ նվիրել, ինչը որ եւս շատ ուրախալի էր իմ համար։ Եվ ուզում որ այդպես յուրաքանչյուր անգամ, երբ հանդիպումները լինեն տղաների հետ, զինվոր տղաների հետ, մենք ուղղակի գնանք իրենց այդ 1-2 տարիները կարողանանք այնպես անել, որ իրենց մոտ էլ շատ ուրախ մտնոլորտով լինի եւ իսկապես սահմանները թողնի շատ անառիկ լինեն։ Ես ուզում եմ, որ այս նոր տարին մեծ-մեծ փոփոխություններ անեն մեր երկրի, հա, ոլորտում։ Ես ուզում եմ, որ ապրանք ուղղակի խաղաղ եւ բարեկեցիկ Հայաստանում, դա երևի ամենակարևորը կլինի ամբողջ հայազգի համար։ Մարիաննա, ես պիտի ասեմ, որ դու պատահական չէ, որ դարձել ես Հնդկաստանի երաժշտական դեսպան, բայց վատ չէ լինի, որ քեզ շնորհեին նաև Հայաստանի երաժշտական դեսպան աշխարհում, որտեղ դու իսկապես մեր ազգային նվագարանի կանոնի օգնությամբ ամեն հայկականը, կարևորը այն է, որ շատ բնորոշ է մեր ժողովրդին, կարողանում ես ներկայացնել աշխարհին եւ այն էլ այդքան բարձր մակարդակով դրա լավագույն վկայությունները քո փայլուն հաղթանակներն են միջազգային խոշոր փառատոններում։ Այնպես որ կարծում եմ մեր նախարարությունը համապատասխան պետք է մտածի Հայաստանի երաժշտական դեսպան նշանակելու մասին, կոչում եք ես շնորհելու, որտեղ դու իրոք այդպիսին ես։ Ես պատահական չեմ ասում այս խոսքերը, որտեղ երկար տարիներ քեզ ճանաչելով գիտեմ, թե ինչ պատասխանատվությամբ ես մտերում մեր ազգային երաժշտություն աշխարհին ներկայացնելու գործին։ Քեզ նորանոր հաջողություններ իհարկե նաև 24 թվականին։ Այնպես որ ուրախ եմ քեզ համար։ Շատ շնորհակալ եմ, պարոն Ղուսյան, ձեր բարի և ջերմ խոսքերի համար, և ուրախ եմ, որ իմ կողքին ունեմ ձեր նման լավ բարի կամեցող մարդիկ, որովհետև դա շատ կարևոր է այս ասպարեզում, և յուրաքանչյուր հաղթանագրանցելու դեպքում շատ լավ ես քեզ գում և շատ հաճելի, և քո կողքը գտնվող մարդիկ քեզ սատար են կանգնում, անգամ յուրաքանչյուր ասված խոսքը, դա շատ մեծ բան է երաժիշտ կատարողի համար և բեմում գտնվող արտիստի համար։ Իհարկե, ես ինչ-որ մի գործ, որ անում եմ, երբևէ չսպասում որևիցե մի գնահատականի, որովհետև մի բան, որ անում ես, պետք է շատ լավ անես կամ չանես, իսկ ես կողմնակից եմ յուրաքանչյուր անգամ գերազանցել ինքս ինձ և իմ առջև դրված նշաձողը ևս մեկ անգամ հաղթահարելով էլ ավելի մեծ ճանաչում տալ գործիքին, որովհետև գիտենք այս թող ու բողի մեջ և այն խառնաշփոթի մեջ, որ տիրում են այդ երաժշտական ասպարեզում, շատ բարդ է մաքուր երաժշտություն ներկայացնելը, իսկ այն, որ ես ներկայացնում ակադեմիական բեմահարթակից, այսինքն աշխատում եմ կամարային երաժշտության տանը, տաղանագուն երաժշտության համույթի մենակատարն եմ, որի գերազանցական ղեկավարը պարոն Երկանյանն է, յուրաքանչյուր անգամ բեմ դուրս գալով այդ մեծ պատասխանատվությունը կրում եմ ես եւ նաեւ իմ ուսերից, հա, այսպես կարողանում եմ այնպես ներկայացնել, որ սերունդները լսելով, կրթվելով գան իմ ետևից, որովհետեւ այնքան հաճելի է, եւ տարբեր սերունդի ներկայացուցիչներ գալիս են եւ իրենք նույնպես փորձում են անել այն գործը, որը որ ես եմ արել, եւ կրկնակելով եւ այդ նվագացանկը, հա, օգտագործելով, դա շատ մեծ բան է իմ համար եւ ես յուրաքանչյուր անգամ շատ այսպես հպարտ ու ուրախ եմ լինում, որ տեսնում եմ, որ մենք ունենք լավ սերունդ, ովքեր որ իսկապես ուզում են շանակել եւ փորձում են այդ ամեն ինչը անել, որովհետեւ շատ բարդ է մեր օրերում ներկայացնել բարձրակարգ երաժշտություն եւ բարձր արվեստ։ Ինչի համար եմ նշում, որովհետեւ գիտենք, հա, այս տարի, այս նախորդ տարին 23 թվականը, դե քանի որ 23-24 է եւ կարելի ասել, որ հոբելյանական տարիները անգամ կարելի է մի քանի տարին այդպես անվանել հոբելյանական, Արամ Իլիչ Խաչատրյանի 120 ամյակներ եւ Հայաստանում եւս, հա, շատ մեծ շուկով նշվում էր այդ ամենը, բայց իմ համար այնքան ուրախալի էր, որ Արամ Իլիչի սանը ազգությամբ տաջիկ կոմպոզիտոր Տոլիփոն Սախիդին
գրել էր կոնչերտո գրոսո շատ մեծ ստեղծագործություն եւ խնդրել էր որ պրեմիերան ներկայացնեմ ես, ինչը որ իմ համար շատ էսպես ուրախալի էր, որովհետեւ դու կարող ես քո երկրում շատ բան անել, բայց չես կարող գրավել եւ նվաճել օտարազգի երաժիշտների, կոմպոզիտորների սրտերը, որովհետեւ շատ բարդ է օտարազգի կոմպոզիտորին գրել ստեղծագործություն, որը որ հայ կնվագի եւ կներկայացնի։ Ես այնքան ուրախ էի, որ իմացա այդ պատասխանատվությունը ինձ է վստահված եւ այդ մեծ պրեմիերան ես պետք է ներկայացնեմ, որը տեղի ունեցավ Երևանում, Կամերային երաժշտության տանը, շատ նշանակալի ծառ էր, որովհետեւ բեմը հարթակում էր գտնվում Հայաստանի պետական կամերային նվագախումբը, դիրիժորական վահանակի մոտ էր գտնվում Մաքսիմ Նովիկովը, իսկ ջութակարն էր Կարեն Շագալդյանը, ստեղծագործությունը կոնչերտո գրոսոն գրված էր կանոնի, ջութակի և կամերային նվագախմբի համար. Այնքան ուրախալի էր, որ ստեղծագործությունը նվագելուց կոմպոզիտորը ինձ տվել է լի իր ստեղծագործման հնարավորություն եւ ես յուրաքանչյուր պահը ինչպես որ ինքս էի զգում եւ ինչպես որ կարող էի գործիքը էլ ավելի լավ ներկայացնել, հենց այդպես ունեի այդ բոլոր իրավունքները եւ այդ մեծ վստահությունը կոմպոզիտորի կողմից, որ ցանկացած պահը կարող էի ներկայացնել այնպես, ինչպես որ իմ հոգուն էր հարազատ, որովհետև կոմպոզիտորը գալ էր ստեղծագործությունը, բայց ես ցանկանում էի նաև, որ իմ մասնիկը ևս լինի, բացի նվագող կատարողից, այլ նաև մոտեցման տեսակետից, եւ երբ արդեն պրեմիերան տեղի ունեցավ, այն գոհունակությունը, այն ջերմ խոսքերը, որ լսեցի կոմպոզիտորից, դա իմ համար շատ մեծ բան էր, որովհետև յուրաքանչյուր անգամ ներկայացնելով պրեմիերաներ, գիտեք, հա, արտիստից է կախված այդ գործը կյանք կունենա թե չի ունենա, իսկ երբ արդեն պրեմիերայից հետո կոմպոզիտորը կապնովեց իմ հետ եւ ասաց Արա Միլից Խաչատուրյանը ինձ մի խոսք է ասել, որ ինձ ուղեկից է եւ ես ուզում եմ, որ դա քեզ էլ ուղեկից լինի, Արա Միլիչի ամենակարևոր խոսքերից մեկը, որ եղել էր տաջիկ կոմպոզիտորին, դա էր եղել, որ Տոլիպ միշտ ստեղծագործիր քո ազգային ոճով եւ դիմագծով։ Եվ ես իսկապես ուզում եմ, որ մենք բոլորս ինչքան էլ որ, հա, փորձում ենք նմանվել, նմանակել որևիցե մի ազգի, երբեք մեր դիմագիծը չկորցնենք, որովհետև այն դիմագիծը, որը որ հայինն է, դա մերն է։ Դա մեր անցած ուղին է, դա մեր ամբողջ պատմությունն է, հա, հայ ժողովրդի պատմությունն է, եւ ես սիրով կրողն եմ այդ ամենի եւ փոխանցողն եմ, ու ուզում եմ, որ եթե անգամ նմանակում ենք որևիցե մի բան օտար երկրից կամ օտար ազգի ներկայացուցիչներ, ապա դա միայն լինի բարձրակարգը եւ բարձրագույնը, որովհետեւ այլ ուղղակի մեզ չի սազում։ Մենք չենք կարող լինել միջակ։ Ես ուզում եմ, որ մենք լինենք բարձունքում, որովհետեւ հայը միշտ բարձունքում է։ Մարիանա, դե ես կուզենայի զրույցը մենք ընդհատենք եւ ես մի կատարում քո մատուցմամբ դիտենք։ Մենք լսենք Շարան, շատ գեղեցիկ ստեղծագործություն եւ բարի ու ջեմ, այսպես տրամադրություն կփորձեմ փոխանցել էկրանից արդեն հանդիսականին։ Խնդրեմ։ Thank you.
միշտ դու կրկին հրաշալի կատարումով մեզ ուրախացրի։ Ես իհարկե ուզում եմ, որ քեզ համար իսկապես 2024 թվականը լինի նորանոր հաջողությունների տարի, որտեղ դու իսկապես մեր ազգային այդ հրաշալի նվագարանի կարոնի օգնությամբ հայկական ամեն ինչը ներկայացում ես աշխարհին։ 2024 թվականին ինչ հետաքրքիր ծրագրեր նախագծեր ունես։ Ծրագրերը շատ են նախագծերը եւս, որովհետեւ գործող երաժիշտը մի յուրաքանչյուր ամիս գրեթե ներկայանում եմ մեծ ծրագրով եւ համերգներով, իհարկե շրջագայությունների եւս կան, բայց սիրում եմ գնամ կամ նոր պատմեմ, որովհետեւ յուրաքանչյուր անգամ յուրաքանչյուր վայրում լինելուց մի հետաքրքիր դրվագ է լինում եւ պատմություն, որը որ ավելի հետաքրքիր է դարձնում եւ իմ առօրյա եւ նաեւ կարողանում եմ փոխանցել այդ ամեն ինչը հանդիսատեսին, այնպես որ ծրագրեր կան, ուղղակի սպասենք տեսենք թե ինչ ես ընթացքը կլինի, ես վստահ եմ, որ ամեն ինչ շատ լավ է լինելու եւ ուզում եմ այդ վստահ եւ ուրախ էներգիայով բոլորս լցված լինենք, որովհետեւ առանց այդ վստահության ոչինչ չի կարող լինել։ Ես ուզում եմ, որ այն հաջողությունները, որ գրանցել եմ ես այս ասպարեզում քանոն նվագարանով, դրանք կրկնակի լինեն, որովհետեւ յուրաքանչյուր անգամ, երբ ներկայացնում ես գործիք, դու պետք է կարողանաս այնպես ներկայացնել, որ նախորդ հաղթանակը արդեն մնա իսկապես ետևում եւ նորի սպասելիք եւ նորի այսպես հաղթականը էլ ավելի գայթակղիչ լինի։ Ես որ այդպես եմ անում եւ այդպես եմ առաջնորդում եւ վստահ եմ, որ այս տարի եւս կկարողանամ անել անհնարինը, որովհետեւ գրեթե միշտ այդպես է լինում։ Փորձում եմ այնպիսի բաներ անել, որ երբեւե եղած չլինի եւ հետաքրքիր լինի, որովհետեւ միշտ չէ, որ կարողես որակով ներկայացնել եւ այդ որակը համապատասխանի նաեւ այն սիրուն, որը որ կա եւ գործիքի հանդեպ եւ իմ հանդեպ, որովհետեւ մենք բոլորս գիտենք, ցավոք, հա, մեր օրին երաժշտությունը եւս, հա, իջեցվել է այդ սանդղակը, ես մի փոքր պահպանողական եմ եւ սիրում եմ, որ յուրաքանչյուր ոլորտում իսկապես մասնագետներ լինեն, պրոֆեսիոնալ մասնագետներ լինեն եւ յուրաքանչյուր անգամ բեմահարթակներից հենց պրոֆեսիոնալները հանդես կան, որովհետեւ իրենցից է սերունդը լսում, սովորում եւ կարեւորը երեւի հենց դրանում է կայանում, որ երբ պրոֆեսիոնալներ լինում են բեմահարթակում, արդեն իսկ որակը երաշխավորված է։ Դա բար ես փորձում եմ ամեն ինչ անել եւ անում եմ, որպեսզի մարդիկ լսեն եւ անմիջապես սիրեն եւ ինձ եւ գործիքը։ Ուրախ եմ, որ հաջողվում է իմ մոտ եւ այդպես էլ կշարունակեմ անել։ Եվ Մարիաննա, քեզ մեկ անգամ եւս շնորհավորում եմ նոր տարվա կապակցությամբ, մաղթում ամենայն բարին, թող այն լինի իսկապես 24-ը լինի խաղության տարի, իսկ մենք ավանդույթի համաձայն արդեն 24-ի վերջին օրերին նորից կկապենք քեզ հետ, կհրավիրենք Բաս TV-ի տաղավար եւ միասին կամփոփենք 2024-ը։ Քեզ հաջողություն։ Ես ձեզ շատ սիրում եմ եւ շատ շնորհակալ եմ յուրաքանչյուր անգամ այս հանդիպման համար եւ նաեւ խորհրդակալություն եմ ուզում հայտնել իմ հանդիսատեսին, որովհետեւ առանց լավ հանդիսատեսի արտիստը չի կարող լինել բեմահարթակում։ Ուրախ եմ, որ իմ կողքը կան այդքան թվով, հա, հանդիսատես, անգամ մարդիկ կան գալիս են համերգների եւ այն ոգևորվածությունը, որ իրենք են փոխանցում անծանոթ հանդիսատեսից, այն ինչ որ ես զգում եմ, ստանում եմ, դա ոչ մի բանի հետ չես կարող փոխել։ Ուզում եմ, որ իսկապես ունենանք մենք միշտ այդ լավ հանդիսատեսը, կրթված հանդիսատեսը, որովհետեւ մենք արարում ենք իրենց համար եւ նաեւ այդ էներգիան, որ ստանում ենք իրենցից, հետագա գործունեությունը, հա, այսպես լավ ընթացքով շարունակելու մեծ հնարավորություն է լինում, որովհետեւ ելում համար պետք է արարես, եթե ոչ քո երկրի ու քո հանդիսատեսի։ Շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ իմ կողքին են եւ եւս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել բոլորի սահմանորը։ Մարիաննա, լավ եղիր, սիրե բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք ուղիղ կապով հերավար տարբերակով զրուցում էինք մեր աշխարհահռչակ կանոնահարուհու, համաշխարհային խոշոր մրցույթի դափնեկիր, գլխավոր մրցանակի դափնեկիր Մարիաննա Գևորգյանի հետ։ Այսօր այսքանը, թող լավ, ուրախ նոր տարի լինի։ Չտեսություն։